Ողջույն սիրելի մայրիկներ, դրսում ամառ է, հրաշալի եղանակ, իսկ ձեր հետ ես եմ, ձեր ընտանիքի մանկաբույժ Անահիտը։ Ինչպես մենք, այնպես էլ մեր երեխաները անհամբեր սպասում ենք ամառվա գալստին, չէ՞ որ պետք է այցելենք լողավազաններ, խաղահրապարակներ և անվերջ խաղանք բակերում, սակայն սա մի նոր փորձություն է մեր մայրիկների համար, չէ՞ որ առաջանում է մի նոր խնդիր, ինչպես ապահովել երեխաների անվտանգ հանգիստը։ Այս մասին կխոսենք Grow Healthy-ի հերթական թողարկման շրջանակներում։ Երեխաների հետ ամռանը հանգիստը կազմակերպելիս մենք իհարկե առաջին հերթին պետք է մտածենք արևահարության մասին։ Ինչ է արևահարությունը։ Երկարատև գտնվելով արևի ուղիղ ճառագայթների ազդեցության տակ, մենք ունենում ենք մաշկի շրջակա հյուսվածքի վնասում արևի ուլտրամանուշակագույն ճառագայթների պատճառով։ Կարող է լինել մաշկի կարմրություն, ցավ, կարող են առաջանալ բշտեր, վերքային մակերեսներ, երեխան կարող է ջերմել, լինել խիստ անհանգիստ, հրաժարվել սննդից։ Այս բոլոր ախտանիշների ի հայտ գալու դեպքում, եթե ձեր երեխան մինչև 1 տարեկան է, ապա անհապաղ դեպք է դիմել ձեր մանկաբույժին։ Գոյություն ունեն մի շարք կանոններ, որոնց հետևելը պարտադիր է ամռանը երեխաների հետ ժամանցը դրսում կազմակերպելիս։ Իհարկե, առաջինը ընտրել ճիշտ ժամեր զբոսանքի և խաղի համար։ Ցանկալի չէ դրսում գտնվել արևի ուղիղ ճառագայթների ազդեցության տակ 10-ից մինչև 16 նկած ժամանակահատվածը։ Այս ժամերին արևի ուլտրամանուշակագույն ճառագայթները ամենաակտիվն են։ Իսկ թե ինչ ազդեցություն են ունենում դրանք երեխայի մաշկի վրա, ապացուցվել է դեռևս բազմաթիվ տարիներ առաջ։ Ուլտրամանուշակագույն ճառագայթները բացի այն, որ կարող են առաջացնել մաշկի վնասում, կարող են բարձրացնել մաշկի քաղցկեղի առաջացման ռիսկը։ Կա ապացուցված տվյալ, որ կյանքի առաջին 3 տարիների ընթացքում մարդը ամենաշատն է ենթարկվում արևի ուղիղ ճառագայթների ազդեցությանը։ Ամբողջ կյանքում այսպիսի մեծ ազդեցություն այլևս չի լինում, քանի որ ավելի ավակ հասակի մարդիկ գիտակցում են և խուսափում են գտնվել արևի տակ նման ժամերին։ Սակայն եթե դուք ինչ-ինչ պատճառներով հայտնվել եք արևի ուղիղ ճառագայթների տակ ձեր երեխայի հետ միասին վտանգավոր ժամերին, ապա պարտադիր պետք է հետևեք հետևյալ կանոններին։ Պետք է ունենաք արևապաշտպան ակնոցներ պաշտպանելու համար ձեր երեխայի եղջերաթաղանթ արևի ուժեղ ճառագայթներից։ Երկրորդը, երեխայի մաշկին պետք է պարտադիր քսված լինի արևապաշտպան քսուկ։ Ինչպես գիտեք, հայտնի քսուկներից բոլորի վրա կա անգլերեն հապավումը, SPF կոչվող տերմինը, որը որ պետք է ուշադիր լինեք SPF-ի ուժգնությանը։ Այն պետք է լինի նվազագույնը 15, ցանկալի է դեմքի և վերին վերջույթների հատվածում կիրառել ավելի բարձր SPF ունեցող քսուկները։ Քսուկները նույնպես ունեն իրենց կիրառման կանոնները։ Քսուկը պետք է օգտագործել տանից դուրս գալուց ընդնվազն 30 րոպե առաջ և արևի ճառագայթների տակ գտնվելիս թարմացնել ամեն 1-2 ժամը 1 հաճախականությամբ։ Եթե երեխան լողավազանում է, ապա քսուկը պետք է թարմացնել ավելի հաճախ։ Եթե ձեր երեխան այն տարիքում է, որ դեռևս օգտվում եք մանկասայլակից, ապա ցանկալի է կիրառել հատուկ ծածկոցներ նույնպես պաշտպանելու արևի ճառագայթներից, իսկ ավելի ավակ հասակի երեխաներին տվեք լայնեզր գլխարկներ, որոնք կօգնեն պաշտպանել ականջները, քիթը, ուսերը և մնացած բաց հատվածները արևի ուղեղ ճառագայթներից։ Ինչպես նշեցի, արևահարության նշանները կարող են լինել տարբեր, սակայն եթե ձեր երեխան արևի տակ երկարատև գտնվելուց հետո շարունակաբար բարձր ջերմում է, խիստ թույլ է, քնկոտ, հրաժարվում է հեղուկներից և սննդից, կամ մաշկին կան վերքային մակերեսներ, բշտեր, ապա անհապաղ դիմեք ձեր մանկաբույժին։ Հակառակ դեպքում, եթե մաշկը պարզապես կարմիր է և երեխան ունի ցավային զգացողություն, կարելի է տան պայմաններում տալ ացետամինոֆեն կամ իբուպրոֆեն պարունակող ցավազրկողներ, տրամադրել երեխային առատ հեղուկներ, իսկ մաշկը մշակել ջրի սառը թրջոցներով։ Ամառային ժամանցի անբաժանելի մասը իհարկե լողավազաններն են։ Լողավազաններ այցելելիս, բացի արևի ներգործության մասին մտածելուց, իհարկե պետք է մտածենք ջրի մեջ գտնվելու հիգիենայից։ Ապացուցված է, որ լողավազանների ջրերը մոտավորապես 60% դեպքերում վարակված են աղիքային տարբեր միկրոբներով, օրինակ Escherichia coli-ով կամ Cryptosporidiosis-ով։ Անունները հնչում են սարսափելի, սակայն ոչինչ սարսափելի չի լինի, եթե մեր երեխային սովորեցնենք լողավազանից օգտվելու ճիշտ կանոնները։ Առաջի հերթին մենք բոլորս, ինչպես մեծերը, այնպես էլ փոքրիկները, լողավազան մտնելուց անմիջապես առաջ և հետո պետք է ընդունենք ցնցուղ։ Մյուսը, ինչ պարտադիր պետք է սովորեցնենք մեր երեխաներին, փորձել չխմել, կուլ չտալ լողավազանի ջուրը, ինչպես արդեն նշեցի, այն կարող է վարակված լինել տարբեր միկրոբներով։ Ավելի փոքր տարիքի երեխաները, ովքեր դեռ տակդիրով են կամ ինքնուրույն չեն օգտվում սանհանգույցից, ապա ծնողները պետք է պարբերաբար ուղղորդեն սանհանգույց, ինչպես նաև հորդորել պահպանել հիգիենայի կանոնները ջրի մեջ։ Եվ մի խնդրանք մայրիկներին, խնդրում ենք, մի տարեք լողավազաններ ձեր երեխաներին, եթե երեխաները ունեն
ունեն որևէ վիրուսային հիվանդության ախտանիշներ կամ առավել եւս ունեն հաջողացած կղանք։ Սա կարող է լինել պատճառ, որ այն վիրուսը կամ միկրոբը, որը գրում է ձեր երեխան, վարակի մյուսների առողջ բալիկներին։ Եվ վերջինը, ինչ պետք է ես անպայման նշեմ լողավազան հաճախող մայրիկների ուշադրությունը գրավելու համար, դա անվտանգության կանոններին հետևելն է։ Խնդրում ենք, հետևեք հրահանգիչներին առաջարկած անվտանգության կանոններին, թույլ մի տվեք երեխաներին լողալ առանց ձեր հսկողության։ Սա կարող է լինել կյանքի համար խիստ վտանգավոր։ Առողջ եղեք եւ վայելեք ամառը ձեր բալիկների հետ միասին։ Ձեզ հետ ձեր ընտանիքի մանկաբույժ Անահիտ Գրիգորյանն էր։ Թողեք ձեր հուզող հարցերը մեկնաբանություններում եւ ես սիրով կանդրադառնամ նրանց։ Բաժանորդագրվեք Dr. Srumi YouTube-յան ալիքին, բաց չթողնելու համար մեր հաջորդ թողարկումները։